հարգելի ժողովուրդ, առաջերտին պետք է շնորհակալություն հայտնեմ ձեզ, որ աշխատում ենք մեր շտաբերում, ընկրկված եք այս նախընտրական գործընթացներին։ Երևի նկատել ենք, որ մենք բավական ակտիվ քայլեր ենք ձեռնարկում, փորձում ենք համոզել մեր ժողովրդին, որ Հայաստան դաշինքը այն քաղաքական ուժն է, որը կարող է երկիրը հանել այս խորը ճգնաժամից, բայց ինչ էլ մենք անենք, հիմնական բեռը ժողովրդի հետ ուղղակի աշխատելու մեկը ձեր վրա է։ Դաշտային աշխատանքը անում են կոնկրետ շտաբերը, որոնք պետք է կարողանան դուր առ դուր գնալ, համոզել ժողովրդին, համոզել ճիշտ ընտրություն անելու համար։ Իրականությունը սա է, և մենք պետք է փորձենք որակյալ աշխատանք տանենք մեր մասով, և դուք ձեր մասով, և միայն այս երկու թևերը ընտրական գործընթացի արդյունավետ աշխատելու դեպքում մենք ունենալու ենք այն արդյունքը, որը ուզում ենք։ Սա պայքար է, յուրաքանչյուր մարտից առաջ ամենանդպս իմ փորձով, երբ զինվորի դեմքին նայում էինք, աչքերին նայում էինք, արդեն հասկանում էինք այս մարտը մենք տանելու ենք, թե պրոբլեմներ ենք ունենալու։ Նույնը այս պայքարն է, մարդկանց աչքերից երևում է, ինչ վճռականությամբ են լցված, արդյոք համոզմունքով են գնում այս պայքարին, և մենք այստեղ նրա համար ենք, որ այդ լիցքը ձեզ հաղորդենք, եթե կասկածներ ունենք, բոլոր կարգի հարցեր խնդրում եմ հնչեցնել այստեղ, որովհետև կրկնեմ, չափազանց կարևորը, որ դուք իսկապես խորը համոզմունքով մասնակցեք այս պայքարին։ Պարոն Քոչարյան, թույլ տվեք ձեզ ասել, այլ ճիշտ ուղղել, սա ոչ թե պայքար է, սա լինել չլինելու գոյության հարց է։ Պետք է տապալենք դավաճանին, չպիտի թողենք, որ այդ դավաճանին 6 ամիս առաջ մենք պետք է տապալացնենք, եւ ոչ թե այսօր ինչ-որ հասնենք այդ պայքարին։ Իմ գիրքը, հայ իմ տեսակը։ Սիրով նվիրում եմ նախագահ Ռոբերտ Քոչարյանին իսկ հանկությամբ։ Անկախ դեմքից, դիրքից, նախկին ունեցած չունեցած ծառայություններից անողոք գտնվել հայրենիքին դավաճանած սրիկաների նկատմամբ։ Իմ գրքում ես գրել եմ, դուք ասել եք, որ առաջին նախագահին չի կարելի դատել, որտեղ նա առաջին նախագահն է, 1000 ներոսուն ժողովուրդ, նույն համայնությամբ ես ասել եմ, Կույսին բռնաբարողին չի կարելի դատել, որտեղ նա առաջինն է, սակայն սրիկային հանցագործին ամեն ինչից անկախ դատում են, և ես ձեզ խնդրում եմ, որպեսզի դուք անողոք լինեք հայրենիքի դավաճանների նկատմամբ։ Հայրենիքի դավաճանների հետ միասին պետք է միաձրելա թորին հայտնվել նաև նրանք, ովքեր այս քյուրիմացություն երևույթը բերեցին իշխանության։ Եվ ուրիշ բան, մեր հերոստատեսությունները լավ չեն աշխատում, չեն մերկացնում են մարդկանց, որոնք որ իրոք դատական համակարգի այլասերման հիմքն են դրել, դա եղել Գագիկ Ջահանգիրյանը։ Գագիկ Ջահանգիրյանին ես շատ լավ գիտեմ, եթե տեղեկա կարող եմ ուրիշ բան ասել, էլի շատ բաներ կա ասել, բայց ես քանով բարարվենք, պարոն Քոչարյան, կներեք հանկարծության համար, էլ եմ ասում, ես 2020 մի հատ պոլիտեխնիկ ավարտած մարդ եմ, իմ նկատմամբ 5 հատ քրեական գործ են հարուցել, բացի ձեր օրոք, մեծած բոլոր նախագահների օրոք իմ նկատմամբ քրեական գործ են հարուցել, հեռացել են դատախայությունից, շնորհակալություն ձեր օրոք վերականգնել եմ, ոչ թե ինչ-որ ստորակարություն եմ ասում, շնորհակալություն, ես ձեզ էլ եմ ասում, ես ցանկացած իշխանավորի կողքին չեմ, ես իշխանամետ չեմ, ես պետականամետ մարդ եմ, ինձ համար հայրենիքի շահ բերի ամեն ինչից, շնորհակալություն։ Ձեզ շնորհակալություն, հիմա ես մի հարց տամ, խնդրում եմ ձեր բարձրացնենք նրանք, ում վրա կան քրեական գործեր հարուցված վերջի այս 3 տարվա ընթացքում, ինչքան է, բարձրացրեք մի համաչիկ, այն էլ կա, լավ, հիմա, նայեք, իսկապես այս տարիների ընթացքում արդարադատությունը դարել է հաշվեարդարի գործիքակազմ, այսա մենք չպետք է թույլ տանք, իսկապես սա չպետք է թույլ տանք, բայց սա չի նշանակում, որ երկրում չպիտի լինի արդարադատություն,
մենք ստիպված ինչ որ հանդիպումների ժամանակ, քանի որ նաև նմանատիպ հարցերը լինում են, կրկնվում ենք, բայց այո, մենք պետք է այդ վենդետա կոչեցյալ այդ հաշվի արդարը եւ արդարադատությունը իրարից տարանջատենք։ Այս իշխանությունը մի մեծ հուսապարկ քրեական գործեր ունի առերևույթ կատարած։ Բայց կրկնեմ, պետք է ամբողջ դատա իրավական համակարգը դրանով զբաղվի եւ մենք չմտնենք այսպես նույն ցիկլի մեջ, ինչով անցնում ենք արդեն այս 3 տարին։ Ես իմ կաշվի վրա դա զգացել եմ, ինչ է նշանակում, երբ դու մենակ պայքարում ես պետական համակարգի դեմ, որը ոչ թե օրենքով է առաջնարդվում, այլ մեկ մարդու ճնշումների տակ, համար մեկ պաշտոնյայի ճնշումների ազդեցության տակ է գործում։ Դժվար բան է, դիմացել ենք, բայց չեմ ցանկանում, որ մենք նման ցիկլի մեջ եւս մեկ անգամ մտնենք, որը մարդիկ կատարված հանցագործությունների համար անկասկած պետք է պատժվեն, բայց կարկանում եմ, դա պետք է լինի իրական արդարադատություն։ Ուղղակի սա իմ համոզմունքն է։ Հակառակ դեպքում հետո էլ էա շորտալելու, էա պտտվելու եւ ես ցիկլից ուղղակի երկիրը դուրս չի գալու։ Ցարգո պարոն նախագահ, ինչպես ասում են, արդյունքների հոտը, որ գլխավորում է ոչխարը, շատ ավելի թույլ է, քան ոչխարի հոտը։ Դե մենք առաջինում համոզվեցինք, հիմա հարցս վերաբերում է մեր երկիրը քայքայող աղանդներին, եվրոպական ինչ-որ կեղտ արժեքներ մցված կազմակերպություններին։ Մենք համոզվեցինք, որ դրանք ինչքան վտանգավոր են, որ մեր ազգային արժեք համակարգը ինչպես քայքայեցին դրանք, ինչպես եք վերաբերվել դրանց։ Շնորհակալություն։ Դրանց գործունեությունը պետք է սահմանափակվի։ Ամենայն դեպս որոշակի շրջանակներ, այսպես միջանցք պետք է լինի, թե ինչ չի կարելի անել նման կազմակերպությունների կողմից, որտեղ կան բազմաթիվ նաև դրսից ֆինանսավորող բարեգործական կազմակերպություններ, որոնք ոնց որ քաղաքականության մեջ չեն մտնում, արքայի ազգային արժեքների տիրույթ եւս չեն մտնում։ Եվ այստեղ պետք է, այո, պետք է շատ հստակ լինի որոշ չափորոշիչներ, թե ինչ չի կարելի անել։ Եվ շատ խիստ պետք է ուղղակի սահմանափակենք կամ արգելենք, դադարեցնենք, ասացնենք, ինչ բառ ուզում եք կիրառեք, այն կազմակերպությունների աշխատանքը, որոնք քայքայում են մեր ազգային ինքնությունը։ Ուղղակի անթույլատրելի է։ Դուք սկզբից մի համատություն բերեցիք, ասես հոդի, առուցի, ոչխարի, հա։ Մի խելոք մարդ մի բաներ ասել, որ երբեք կենթանիները իրենց հոդը կամ ոհմակը կամ չի գիտեմ այդ էլի չի անուն կարելի օգտագործել առաջնորդելու իրավունք ամենից ապուշին չեն տալի։ Մարդկանց մոտ մեկ-մեկ պատահում եմ։ Ճշնասած թուրքիտա կուրսերին ասեմ, ռուսախոսեմ, ավելի հեշտ կլինի, եսլի մոժնա։ Меня больше волнует вопрос военно-патриотическое воспитание в нашей стране. Что вы будете делать после 20 июня, после нашей победы? Какой будет решаться вопрос? Это первый. И второй вопрос связан вообще с просвещением. Сегодня все смешали в одно. Будут ли какие-то коренные изменения? Спасибо. Հայրենասիրություն դաստիարակելը դա միայն ընտանիքի ֆունկցիա չի, կա ամեն մեկ ունի մեկ հայրենիք եւ փոքր հայրենիք իր գյուղն է, իր տունն է, իր այսպես հարազատների միջավայրն է, մեծ հայրենիքը երկիրն է իր սահմաններով։ Հիմա եթե աշխարհի կենտրոնը քո համար քո փոքր հայրենիքն է, ապա մեծ հայրենիքը հաստատ կորցնելու ես։ Այդ ճիշտ համադրությունը պետք է լինի, ճիշտ հարաբերակցությունը փոքր ու մեծ հայրենիքի։
տեսա մեկը մեկը մյուսի շարունակությունն է եւ հակառակը հիմա ցավոք մեր մոտ այդ մեծ հայրենիքի գաղափարը մեծ կասկածի տակ է դրվել այս վերջին մի քանի տարվա ընթացքում որտեղ սկսել են ցենց հետեւողական օրենք քայքայել պետական ինստիտուտները հայրենասիրությունը դարել է այսպես ցենց գիտեք ինչ կատեգորիա շատ կներեք բայց ցենց ոնց որ քյարթու մարդն է էլի հայրենասեր տենց էր դրանց մտածելակերպը եթե դու ինչ որ մի լեզու գիտես կամ մի քիչ ցենց մի քիչ եվրոպամետ ես ուրեմն դու ժամանակակից մարդ ես չափազանց վտանգավոր ուղղակի մոտեցում էր կիրառվում երկրում հենց հայրենասերն է ժամանակակից մարդ եւ կարող է լինել եւ ժամանակակից եւ հայրենասեր եւ այդպես պետք է լինի ասենց աշխարհի քաղաքացի սարքելով հատկապես հայերի վրա սա որոշակի պրոբլեմային է մեր օրինակով որովհետեւ մենք մեծ սփյուռք ունենք մենք մեծ ենթակառուցվածք ունենք արտագաղթի համար եւ եթե մարդ այդ մեծ հայրենիքի գաղափարի նկատմամբ թուլանում է իր վերաբերմունքը արտագաղթելու պատրաստ քաղաքացի է իր համար այդ քաղաքացիության գործոնը չափազանց փոքրանում է իր ինքնագիտակցության մեջ լրիվ ընդունում եմ դա դուք ասես միգուցե թվում է թե պարզ հարց եք տվել բայց այդ հարցը շատ մեծ խորը իմաստ ունի շատ մեծ խորը իմաստ եւ դա միգուցե ավելի շատ պետական ֆունկցիա է պետական դաշնակցությունը որպես կուսակցություն փորձում է միշտ դա պահել բայց դա իրականում դա պետական ֆունկցիա է եւ այնքան ժամանակ ինչքան ժամանակ պետությունը իր ձեռը չվերցնում այդ գործը ինքը թերի է լինում չես կարող մի կուսակցությունով կամ հասարակական կազմակերպություններով այդ հայրենասիրությունը ներշնչես մարդկանց որտեղ դա պետք է մանկապարտեզից սկսի մանկապարտեզ դպրոցի եւ համասարան ընդհանրապես կյանքում կոլեկտիվում եւ այլ լեվել լրիվ ընդունում եմ եւ այստեղ լիքանելիք ունենք առաջերտին վերջի 3 տարվա այդ քանդածը պետք է մենք վերակառնանք ծառայգրերում փոփոխություններ նույն եկեղեցու նկատմամբ վերաբերմունք այսօր եկեղեցում ենք եւ ոչ սրբազանը միանշանակ իր ելույթում պետություն քաղաքացի հավատ ասենց միասնական մի բան էր անցալում էր շնորհակալություն հարցի համար ոչ կիսում եմ եւ անելու ենք կրթական ոլորտից սկսած ընդհանրապես նույնիսկ միայն կրթականը չէ, այսինքն առաջի դեմքի կեցվածքը։ Իշխանական օղակներում մարդկանց այդ աշխատողների կեցվածքը ինչպիսինն է։ Որտեղ դա մոդայիկ է դառնում, ուզած թե չուզած այն տրենդային է դառնում եւ այդ տրենդը հետո ազդում է ինչ որ երիտասարդների վրա։ Հիմա էլ սոցցանցերի պարագայում ով ինչ հիմարություն ասես հանրայնացնում է առաջ գիտեք երբ սոցցանցերը չկային հիմարներին միայն հարևաններն էին ճանաչում իմ ինձ համար հարցերի հարցը գերխնդիրը մնում է մեր բանակի հարցը, չունենք բանակ, չունենք պետություն։ Այսօր չգիտեմ, մենք ունենք բանակ, թե չունենք բանակ։ Ունենք ճնշված, վիրավորված, ամենացավալի հարցն է։ Միգուցե արեստական շնչառության վրա բանակ ունենք, ցավոք։ Ես միշտ հպարտացել եմ, որ մեր պետությունում ամենակայացած կառույցը դա բանակն է եղել։ Այսօր ճիշտ հակառակը ճիշտ հակառակը ես վստահ եմ որ դուք վերականգնեք բանակը հաստատ վստահ եմ ուղղակի ինձ պետքա իմանալ ինչ ժամանակաշրջանում կարող ենք մենք վերականգնենք մեր բանակը գոնե ասենք կազմակերպչական ու կարգապահական առումով միջև 16 թվականը այդ մակարդակի գանք իսկ նյութատեխնիկական ու մնացած առումները միջև պատերազմի հասկանալի է ուրեմն կազմակերպչականի համար 1 տարի է պետք իմ տպավորությամբ, քանի որ պատկերացում ունեմ բավական լավ, ինչ է բանակը։ 1 տարում կարելի է բանակը
normal tarazuyu berel ir kazmakerpçakan arumov, bats ir martunakutsuna, ir hnaravorutyunere achetsnelu tensankyunits, yes kartsumem 3 tari zamanak e petk linelo. Verakagnel ayn korosnere, voronk menk unetselenk sparazinutsyan arumov. Planavorum em motavarapes aispisi khayaler. Որտեւ երկրորդ հարցը պայմանագրեր կնքել, պայմանավորվել, դա նույնիսկ կարելի է 6 ամսում անել, բայց ամբողջ գործընթացը ինքը որոշակի բացի ծախսատարից ինքը նաև ժամանակատար է լինելու, ուրեմն 1 տարի կրկնեմ կազմակերպչական, ասենց ներսում ամեն ինչ վերակառնել այդ սինդրոմից անել, պարտվողի այդ սինդրոմից անել եւ 3 տարում կարողությունները վերել պատշաճ մակարդակին։ Որին համոզմունք ունեմ, որ մենք հիմա խնդիր ունենք հասարակության մեջ ինչ որ մասը, կոնկրետ իմ շրջապատում համարյա մի 5% է մնացել, բոլորը մնացած չես կարող մետներ խոսես, հոգեվական ինչ որ լուրջ աշխատանք է տարվել մարդկանց հետ, նպատակա մղված, ու կապ չունի, գրագետ են, կրծված են, թե կրթություն չունեն, շատ բարձ է հետները աշխատել, չես կարում հետները խոսես, զգում ես, որ մարդիկ լրիվ ուրիշ տեղ է, հա, չեմ ուզում վիրավորեմ, մեր քույրերն են, մեր եղբայրներն են, մեր ընտանիքի անդամներ կան, նույնիսկ որ հետները համոզելուց, ասելուց հետո լուրջ փաստարկներից, կավատևի մի 10 րոպե կամ մի կես ժամ, մինչև նորից բան ստանան։ Այս շատ լուրջ թեմա է, կայուն տգետ, որ մարտնչող տգետություն ոնց են ասում, չեմ ուզում մարդկանց վիրավորել։ Գիտեք, ընդհանուր միջավայրը պետք է փոխենք նաև, չի կարող երկրում այդ նյարդային մթնոլորտը չլինել, մենք պետք է փորձենք հանգստություն բերել մեր հասարակությանը, այն վիճակը, որ այսօր է, ասենց ոնց որ սաղս ներվերի վրա է, եւ դա լավ վիճակ չի, մենք հենց հիմա մասնակցում ենք ընտրությունների նրա համար, որ այդ վիճակից երկիրը հանել, որտեղ այդ վիճակում մարդ ինչ որտեղ իրացիոնալ է դառնում, սկսում է տրամաբանական բաներ չընկալել, չընդունել, ես ընդունում եմ եւ գիտեմ, որ այս խնդիրը կա, որեն պետք է առաջի հերթին մցնենք հանգստություն, մարդ եթե մշտապես ինքը երկար ժամանակ անորոշության, անհասկանալի ապագայի վերաբերյալ անհանգիստ վիճակում է, միշտ նման կարգի դրսևորումներ լինում են, եւ սա պետք է ուղղակի պետք է փոխենք, եւ պետք է փոխենք, գիտեք ինչ ճանապարհով, հստակ կառավարում, մենք ունենք կառավարման չկնաժում, միչ այդ հարցի ժամանակ եղել է, որ մարզպետարանը ժամացույցի պես էր աշխատում, այո, գիտեմ, որովհետեւ դու չես կարող երկիրը ղեկավարել, ասենց բանը բարադի ինչ որ քայլերով, բարադի հայտարարություններով, չի կարող ֆունդամենտալ հարցերի շուրջ այ իշխող համակարգի մարդիկ մեկը մի բան ասի, մեկը մի ուրիշ բան, մեկը մի ուրիշ բան, մարդկանց ուղիներում շփոթություն առաջանում, եւ այդ շփոթության հետ ամեն մարդ չի որ կարող է սպրավից, ասենց ասեմ, այդ շփոթությունը հաղթահարել, կան մարդիկ, որոնց համար ասենց ընկնում է իրացիոնալ դաշտ, ոչ մեկին չի ուզում լսել, դառնում է ներվային, ընտանիքում ասենց անդորը հաղթվում է եւ այլն, բայց սա գալիս է վերևից, սա գալիս է վերևից, ասենց առաջի դեմքից, հոգեբանների հետ շփվում եմ ես հատուկ, բայց ոչ թե որովհետեւ ես խնդրեմ ունեմ, ես ուզում եմ հասկանալ, թե մեր հասարակությունը ինչ խնդրեմ ունի, այո, դա այդպես է, բայց այդ վերաբերյալ մի խելոք մարդ մի բան էր ասել, ասեց, մի հատ հիշեմ, ասում է, եթե հանկարծ մեկի հետ վեճում ես, վեճի մեջ ես եւ վեճը ընդհատվում է միանգամից, ոնց որ քո հետ համաձայնվեց, դու մի մտածիր, որ դու ճիշտ ես, կարող ուղղակի դիմացինը ջոկել է, որ դու ապուշ ես,
նախագա մեր համակիների շատերին հետաքրքրում է, որ պարգևավճարները նախարարների ազգային ժողովի պատգամավորներին շարունակելու է, թե ոչ։ Նայեք, ճապոնացիք մի հետ արդյունք թեզ ունեն, ճապոնացիք ասում են, որ չկա վատ զինվոր, կան վատ գեներալներ։ Երբ որ ճապոնական ընկերության որևէ մեկ ընկերությունում վիճակը վատ է լինում, պետք է տնտեսել ինչ-որ գումարներ, ապա առաջերդին փոքրացնում են, կտրում են այդ ընկերության պրեզիդենտի, ընկերության ղեկավարի առաջի դեմքի աշխատավարձը, առաջին, տեղից են սկսում։ Երբ որ կրճատումներ են սկսում, առաջերդին կրճատվում է այդ ղեկավարը, փոխվում է ինքը, սկսում է իրենից։ Մեր մոտ այս կան պրոբլեմները երկրի գլխին եկած, այս ինչ, ո ինչ ասես, ինչ էր կատարում երկրում, ժամացույցի պես միայն մեկ խնդիր էր լուծվում, ժամանակին պարտիվավճարները հանկարծ ինչ որ ձևի չուշանան, չշրջանցեն, քայլած ինչ որ մի խմբակի, իհարկե պետք է վերանա, չպետք է նախարարի և ավակ մասնագետի աշխատավարձների մեջ 20 անգամ տարբերություն լինի, ուղղակի չպետք է, դա նորմալ չի, միանշանակ պետք է այստեղ լուրջ վերանայման և այլ կարգավորման ինչ-որ հարց պետք է լուծվի։ Պարոն նախագահ, քանի որ լինելով Քաշաթաղի բնակիչ, հարցս ուզում եմ մինչ ներկայացնելը, ասենք ինչ պատճառով է այդ հարցը իմ մեջ առաջացել։ Քաշաթաղի շրջանը ունենալով իր մոբ ռեսուրսը ընդհանուր առմամբ մասնակցել է պատերազմին։ Այդ ժամանակա ընթացքում, ասենք, մեզ ժամանակ չի եղել, որպիսի, ասենք, տարհանում անելու։ Մենք կարողացել ենք մեր եղած հնարավորության մասնակից լինել պատերազմին և տալ արդյունք։ Տվել ենք զոհեր, ունենք կորուստներ, անհայտ կորածներ, վիրավորներ։ Հարավային տարածքը կարելի է հիմնովին ասել, բայց ընդհանուր Քաշաթաղի շրջանը տարհանում չի եղել, այլ կարելի է իրենց համարել փախստականներ, քանի որ իրենց տրված է եղել երկու ժամ ժամանակ, քանի որ տղամարդիկ մասնակից են եղել պատերազմին և տեղյակել չեն եղել, թե ինչպես են իրենց ընտանիքները լքել իրենց բնակարանները, այդպես վերագրեմ, որ տկլոր դուրս են եկել, ծերերն են եղել և կանակ երեխաները։ Ինչպես եք տեսնում այդ բնակիչների փոխհատուցումը և ինքս լինելով, ասենք, այդ շրջանի բնակիչ, տեսնում եմ, որ արդեն արտագաղթ է սկսել, իսկ մենք դեռ պատերազմը չենք ավարտել և մեզ պետք է ռեսուրս, որպեսզի դիմակայենք այդ պատերազմներին։ Խոսքը գնում է Հայաստանում ապրելու մասին, թե Ղարաբաղում, Ստեփանակերտում կամ մոտակա գյուղերում։ Տեղյակ լինելով, որ դեռ մեր Հադրութի շրջանի, Շուշի շրջանի բնակիչները դեռ տեղակայված չեն, հնարավորությունը շատ սուղ է բնակարանների հետ։ Խոսքը Հայաստանի մասին։ Հայաստանի, Հայաստանի։ Նայեք, պատերազմից կներեք մի բան էլ ասեմ, այդպես ասեմ, մեր այդ եղած բնակչությունը իրենց չի համարում վերաբնակիչ, եթե ասենք մեր հողերի ազատագրումը լինի, մեր պատմական հողերի, մենք պատրաստ ենք հետ վերադառնալու, բայց Արցախ այսօրվա վիճակով, այդպես ասեմ, հնարավոր չի, որտեղ բուն բնակիչները տեղ չունեն։ Նայեք, Ղարաբաղում այդ հարցը փորձում են լուծում տալ համահայկական հիմնադրամի այն միջոցներով, որոնք պատերազմի ժամանակ հավաքագրվել է, ու բավական լուրջ գումարներ է եղել, որից մոտ 104-105 միլիոն դոլարը անհայտ ձևով է ծախսվել, մինչ այսօր որևէ հաշվետվություն չկա տրամադրված, բայց դեռ բավական մեծ գումար ևս կա, եթե չեմ սխալվում, մոտ 130 միլիոն դոլարի չափ կա։ Այն որոշում կա այնտեղ Ստեփանակերտի շուրջ գյուղերը ընդլայնել, ինչ որ արդեն որոշակի շինարարություն է սկսվում, նախագծային աշխատանքներ արվում և այլ և այլ։ Հայաստանում, Հայաստան տեղափոխվածների հարցը պետք է ստելուցի Հայաստանի կառավարությունը, կամ կոմպենսացիայի ձևով, կամ բնակարանային սերտիֆիկատի ձևով, կամ կոնկրետ
շինարարություն իրականացնելու եթե կարելի է ասեմ էլի մենք եկատորվանից արդեն այդ հարցերով զբաղվել ենք ոչ այսօր մեզ պիտի պատասխանեն տեղյակ են գումարներից գումարների հատկացումը եղել է բայց ոչ մի պատասխան ոչ այսօր հասկանալի է դրա համար կոնկրետ կարճ պատասխանը սա է պետությունը պարտավոր է իր վրա այդ բեռը վերցնել ուղղակի պարտավոր է թե տվյալ դեպքում պետությունը կառավարությունը այդ գումարը բյուջեից է հատկացնելու թե կարողանալով է բարերարների հետ խոսա ինչ որ ֆոնդ ձևավորի թե այլ կազմակերպությունների դա ձեր խնդիրը չպետք է լինի ձեր խնդիրը դուք ստանում եք ձեր կոմպենսացիան կամ գումարային կամ այսպես տան ձևով բնակարանի ձևով ձեր խնդիր օրինակ այս աղետի գոտին վերակառնելուց 3 կոմպոնենտ կար մեր մոտ բյուջե լինսի հիմնադրամ ցենս կրկրկորան այլ հիմնադրամներ եւ այլ եւ այլ բայց քաղաքացու համար ինչ տարբերություն ինքը իր հարցը ինչ ձևով է լուծում դա արդեն ձեր խնդիրը չէ դա պիտի լինի իմ խնդիրը կառավարության խնդիրը բայց պետական այո պետության պարտքն է հատկապես որ ձեր ժամանակը չեն տվել ես գիտեմ երկու ժամանակացած ասել են դե տեղանուեք ընդհանրապես այդ տեղանման բանը Ղարաբաղում երբ երկրորդ օրը պատերազմի էվակուացիա են սկսել դեռ հələ որը բնակավայրում որևէ սնարատ չպայթած, սա մեր պարտության, ասես առաջի քայլերից է եղել։ Առաջի քայլերից էր։ Ուղղակի ամենից մեծ սխալներից մեկն էր իմ համոզմունքն է։ Դա բայց այլ թեմա է։ Բոլորս էլ հիշում ենք այն տարիները, երբ դուք նախագահել երկիրը, այն մեծ հաջողություն, որ ձեռք է բերել մեր երկիրը այդ տարիների ընթացքում, որքան փորձում են սևաստել այն, բայց միևնույն է ժողովուրդը փաստերին է հավատում եւ փաստերին ոչ ոք չի կարող առարկել։ Երկար տարիներ զբաղվելով գյուղատնտեսությամբ նաեւ կրթական համակարգը գտած 20 դրամով 25 դրամով լոլիկներ են հանձնել կիլոգրամը։ Ցածր գներով են հարցնում։ Պետք է սահմանվի միասնական մեկ գին, որ պետությունը անպատճառ վերստա այդ պատասխանները վրա, որ խաղողին իրենք ունենք, ասենք 120 դրամից 150-ից պակաս ընդունելու։ Լոլիկ իրավունքն այս դերում պետությունը պետք է հսկի այդ շուկայական հարաբերությունը։ Շուկայական այդպիսի հարաբերությունները վերենացում բազարի, որը մեծ վնաս է տալ գյուղության զարգացմանը։ Շնորհակալություն։ Այսպես է, մենք երկը չեն կարող վերադառնալ պլանային տնտեսության սովետական։ Բայց նաև գնումների առումով մենք ունենք հանձնաժողով, մենք գործիքակազմ ունենք իմիջիալուց այս հարցերի վրա ազդելու։ Այլ հարցը պետությունը այդ գործիքակազմը ինչու չի օգտագործում, ես չգիտեմ։ Ես չգիտեմ ինչի։ Օրինակ, եթե նույնիսկ կան նաև այլ ճանապարհներ, որը երևի շուկայական տնտեսության մեջ ավելի ճիշտ են։ Պետությունը օգնի արտահանմանը, պետությունը հնարավորություն ստեղծի նոր շուկաների բացմանը։ Որտեվ ինքը այդ հարցը ունի երկու կողմ։ Ես նաև ձեր մարզի օրինակով կարող եմ բերել։ Երասխի, եթե չեմ սխալվում, գինը գործարանը 99 թիվներ, եթե չեմ սխալվում, ամառը, երբ մթերման ինչ որ հարց կար, ուղղակի շատ վարչարական ձևով ստիպեցին որոշ գնումներ անել խաղողի հետ կապված։ Այստեղ եւ նաեւ դա կատարվեց Թավուշի մարզում մի քանի գործարանների։ Այդ մարդիկ ասես վարչարական, ասես ձեռը սեղանի խփելու բանով գնումներ արեցին, հետո գործարանը 1 տարի հետո սննկացավ։ Ընդհանրապես մթերում չէր անում։ Ոչ թե գնում, այլ մթերում։ Ընդհանրապես մթերում չէր անում։ Եվ ինչքան գիտեմ, այդ գործարանի այն ժամանակվա տերը այսօր ձեր մոտ մարսպետ է։ Եթե իրեն հարցնեք, ինքը ձեզ կպատմի, որովհետև ինքը եկավ իմ մոտ, ասաց՝ «Բասենց է եղել, ի՞նչ անեմ»։ Ես ասի՝ «Բայց դու գիտեիր, որ այդպես է լինելու»։ Ասաց՝ «Հա, բայց ո՞նց կարայի ես հրանգը չկատարեի»։ Գյուղատնտեսություն մենք չենք կարող ունենալ, եթե այդ մթերման ոլորտը զարգացած չի լինի։ Մենք անընդհատ այդ խնդիրը ունենալու ենք։ Մենք չպետք է քայլեր անենք, որ այսպես ավելի մեծ վնաս հասցնենք 1 տարի կտրվածքով։ Դու այդ տարի գյուղացու հարցը լուծեցին, մթերվեց, բայց մեկա փողը չերիքեց, պարտք ձևակերպեցին, չկարողացա ոչ փողը տա գյուղացու։ Վերջում էլ ձեռնարկությունը 1 տարի հետո սննկացավ։ Դրա համար ստեղ այդ ճիշտ բալանսի հարցն է։ Եվ եթե պետությունը պարտադրում է, ուրեմն պետությունը նաև հետո այդ վերամշակողի կողքին պիտի կաղնի այդ դեպքում, ոնց որ գյուղացու հարցը լուծեց, բայց նրան չպետք է խորտակի,
ուրեմն նրա կողքին պիտի կաղներ եւ հնարավորություն տար վիճակից դուրս գալու համար։ Հասկացաք, շխտան մեկը։ Գիտեք, այդ շխտայում սենց մի բան արանքիցանում ես, այդ մեխանիզմը արդեն չի գործում։ Եվ տվյալ դեպքում մենք հարցի լուծում այնպես չպիտի տանք, որ մի պրոբլեմը մեկից հանենք, մյուսի վրա բարդենք, եթե մենք այդ պրոբլեմը ուզում ենք լուծենք, մեր վրա վերցնենք։ Պետությունը կարգավորող դեր պիտի ունենա, իհարկե։ Երկիր չկա, որ գյուղնախարություն չունենա, Հայաստանը միակն է, ես նման երկիր չեմ ճանաչում, երևի Հոնկոնգը չունի, որտեղ ուղղակի հողեր չունի, սենց մի հատ քաղաք է, սենց բարձրարկ շենքերով, հիմնականում բանկային համակարգ է, մի գուցե նույնիսկ նրանք ունեն, բայց Հայաստանը չունի։ Առաջին հարցս վերաբերում է բանկերին, իհարկե ես, դուք պատասխանեցիք արդեն մի քանի հարցի, ես ուզում եմ իմանալ, բիզնեսի ներկայացուցիչները կարող են բանկերից օգտվել, այսինքն վերցնել երկարաժամկետ և մաչելի տոկոսադրույքով գումարներ, որտեղ այսօր այն վիճակն է Հայաստանում, որ բանկը տրամադրում է բիզնեսմենին, բիզնեսը երկու տարուց մեռնում է, իսկ բանկերը օրեցօր աճում են, ես ուզում եմ հասկանալ դա հնարավոր է թե ոչ։ Երկրորդ հարցս վերաբերում է լի ցավոտ հարց է, արդեն մի քանի տարի ես փորձում եմ պետական ստրուկտուրայում աշխատանքի անցնել, չունեմ ոչ քավոր, ոչ սանիկ, ոչ քայլած եմ, ոչ նստած, ես ուզում եմ հասկանալ, հնարավոր է որ մարդը կարողանա աշխատանք գտնել առանց այդ ամեն ինչը ունենալու, այսինքն դուք կարող եք ապահովել այդ թափանցիկությունը, որ մարդը եթե կարող է և կարող է օգնել իր ժողովրդին, ուրեմն տեղավորվի և կարողանա աշխատել իր բնակավարում։ Եվ երրորդ հարցը, պարոն նախագահ, ուզում եմ դիմել ձեզ, հնարավոր է զսպել այս գնաճը, հնարավոր է, որ մեր սպարողական զամբյուղին համապատասխան լինի այսօր մթերքը, որ մարդը մտնում է խանութ, չգիտի այդ 1000 դրամը ինչի համար ծախսի, հաց գնի թե ինչ։ Ես խնդրում եմ, եթե Աստված տա, այդ 23-րդ օրը գա, ուրեմն ես իմ հարցերը ունենամ պատասխան, դրական պատասխան։ Շնորհակալություն ձեզ։ Ես ուղղակի հիշեցնեմ, շատերը մի մասը երևի հիշում է կամ մոռացել է, ընդհանրապես ասում են, ժողովուրդը հիշում է ոչ թե նա ինչ անում ես, այլ հիշում է նա ինչ չես անում, երբ որ ղեկավարների մասին է խոսքը։ Հիմա 98 թվականին բանկային տոկոսը վարկերը եղել է 30% տարեկան, պատկերացնում եք, և այդ գումարները հիմնականում գնում էին պետական արժեթղթերով, պետությունը բանկերից փող էր պարտկանում բյուջեի դեֆիցիտը փակելու համար, և դա սենց ուրճացնում էր այդ տոկոսները, մեկ տարում, մեկ ու կես տարում այդ տոկոսները բերել ենք 4-5 անգամ նվազացրել ենք, բերել ենք հիմա կարող է մի քիչ 1%, 2% սխալով, մոտ 5-6% չափ ենք սարկել, ողջամիտ քայլեր նորմալ այս հարցերը կարգավորելու կա, նույնիսկ այն ժամանակ եթե դա արվեց, այսօր այդ ոլորտը շատ ավելի կանոնակարգված է, օրենսդրությունը շատ ավելի բարվոք է, և այստեղ իրոք կարելի է դրան հասնել։ Բանկերի առումով, նայեք, մենք այն ժամանակ նաև ինչ էինք արել, 2002 թվականին ընդունել ենք օրենք փոքր միջին բիզնեսի աջակցման համար, նույնիսկ այն ժամանակ բյուջեն շատ փոքր էր, բայց համաշխարհային բանկի հետ 20 միլիոն դոլարանոց վարկային գիծ ենք վերցրել հատուկ արտոնյալ վարկեր տրամադրելու համար փոքր միջին բիզնեսին, և ամեն տարի մենք շարունակել ենք ավելացնել այդ գումարները, և ստեղծել ենք կառույցներ Հայաստանում, մեկ ամեն մարզում եղել է այդպիսի կառույց, փոքր միջին բիզնեսի աջակցման կառույց, այո, պետությունը գործիքակազմ ունի դա անելու, բայց հետո այդ ամեն ինչ փակեցին և ոնց որ երևի համարեցին, որ դա այլևս պետք չի, ուրեմն կարող ենք սա անել, ոչ թե վարչարական բանկին ասելով, չէ դու տոկոսը ցա պիտի տաս, բայց հնարավորություն տալով, որ նաև ինքը այդ ռեսուրսը ունենա ավելի մատչելի վարկեր տրամադրելու համար։ Երկրորդ հարցը իմ համար շատ բան հարց է, հոգեհարազատ, որովհետև
Հենց այդ տարիներին մենք ստեղծել ենք պետական ծառայության համակարգ, քաղ ծառայություն, դիվանագիտական ծառայություն եւ այլ եւ այլ եւ այսպես քաղ սանիկ այդ համակարգը ուղղակի քանդելու համար պետական համակարգը համալրվում էր մրցակցային տարբերակով, մարդիկ քննություն էին ազնում, մտնում էին եւ Մանվել Բադալյանն էր այդ համակարգը կարգավորում, որը բոլոր նախարարների հետ ճշնամական հարաբերությունների մեջ էր դրա պատճառով, որ չէր թողնում, որ միջամտություն լինի։ Այսօր այդ համակարգը մարդիկ մնացել են պետական համակարգում, բայց այդ համակարգը շրջանցում են ոնց ուզում են։ Ոթե ամեն մի աշխատատեղ պետք է պետական համակարգում իր ազնագիրը ունենա, դու քանի տարի պիտի ստեղ աշխատես, որ հաջորդին անցնես, եւ կանխատեսելի այսպես կարիերա կառուցելու համար փայլուն համակարգ ենք ձևավորել։ Պատկերացրեք, որ մեր մոտ սեմինարներ էին անում համաշխարհային բանկը այլ երկրներից, նաև արևելյան Եվրոպայի երկրներից բերում էին մեր մոտ սովորացնելու համար, թե ոնց է պետք է անել։ Համարակ հանդեցին, սա վերականգնվելու է անկասկած, խորհուրդն էլ վերացրեցին, այդ խորհուրդն էլ այսօր գոյություն չունի։ Հիմա ինֆլացիա է, այսպես սաղաչի վերաբերյալ, 10 տարի ես Երևանում նախագահ Հայաստանի Հանրապետությունում, միջին տարեկան սաղաչը եղել է 2.5%, միջին տարեկան սաղաչը, ուրիշ մենք ունեցել ենք փայլուն մակրոտնտեսական կայունություն Հայաստանի Հանրապետությունում, միջդեր տնտեսությունը աճել է 10.5%-ով այսպիսի աճով։ Այո, հնարավոր է, հիմա մեկ անգամ արել ենք, հիմա էլ պետք է անենք։ Նույնիսկ այս երկու օր առաջ նմանատիպ հարց եղել, ես ստիպված պետք է կրկնեմ, այն իբրև աշխատավարձերի բարձրացումը, որը այս տարիների ընթացքում արել ենք, կամ թոշակի ինչ-որ 2000 դրամով, 3000 դրամով կամ չնչին տոկոսով, դա ամոթ է անվանել աշխատավարձի աճ, որովհետև դա նույնիսկ այդ ինֆլացիայի բանը չի փակում, դրա ունի շատ հստակ անոն։ Եթե դու քո աշխատավարձի աճը չի փակում նույնիսկ ինֆլացիան, դա ուղղակի ասում են ինդեքսացիա, եւ եթե սղաճը երկրում մեծ է, կառավարությունը պարտավոր է ամեն տարի այդ ինդեքսացիան անել, որ սղաճի չափով բարձրացնել աշխատավարձերը, գոնե մարդիկ այդ կորուստը չունենան իրենց եկամուտների։ Հասկացաք, այնինչ որ հիմա ավելացրել են քիչ-քիչ, դա նույնիսկ ինֆլացիայի կեսին կեսը չի փակում այս վերջի 3-4 տարվա ընթացքում, ուրեմն դրա անունը ինդեքսացիա, եւ դա ոչ թե պետք է որպես լավություն մատուցեն ժողովրդին, որ դա իրենց սուրբ պարտքն է, որ դա ամեն տարի պետք է անեն, եթե դու ունես մեծ սաղաչ, հակառակ դեպքում ռեալ եկամուտների անկում է ունենում մարդիկ։ Լրիվ իրավացի եք, եւ այսպես է լինելու։ Կան երկրներ, որտեղ օրենքը պարտադրում է, որ դու ինֆլացիայի չափով ինդեքսացիա, պարտադիր նորմ է, ինֆլացիայի չափով ինդեքսացիա ես անում։ Հետո մեր ժամանակ, այն ժամանակ մենք տենց 2-3000 դրամով ոչ հիմա չէինք բարձրացնում, եթե անում էինք, անգամներով էինք բարձրացնում, որ մարդ զգա, որ ինչու մի բան ա փոխվել իր կյանքում։ Եվս մեկ անգամ շնորհակալություն, վստահ եղեք, այն մարդիկ չենք, որ սենց գանք ինչ-որ բաներ ասենք և չանենք, ես չկատարած խոստում չունեմ ընդհանրապես, և սուտ ասելուց շատ-շատ հեռու եմ, դա ինչ-որտեղ կյանքում խնդիրներ է ստեղծում միշտ, եթե մարդ ընդհանրապես մի քիչ չափի շատ սկզբունքա են, ես ասում են, չէ, սա մի քիչ շատ չոր, սա մի քիչ սենց վախենալի է, չգիտեմ ինչը, բայց կարգապահությունը մնում է կարգապահություն, և երկիրը ղեկավարելու համար պետք է կարգապահություն, պետք է ղեկավարը միշտ պահանջող լինի, և պետք է անի ամեն ինչ, որ պետական մեքենան աշխատի ժամացույցի պես, դա ձեր, հենց ձեր համար է սա պետք։ Շնորհակալություն ձեզ, ընտրեմ։ Հարգելի ներկաներ, սիրելի ընկերներ,
մեր երկիրը աղետի արջևը։ Սա դուք բոլորդ քաջ գիտեք եւ գիտակցում եք։ Առաջկա 20 օրերի ընթացքում մենք պետք է մտնենք Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացու ընտանիք։ Երկրում երկրին սպասվող այս մարտահրավերը, այս լրջությունը մենք պետք է դարձնենք յուրաքանչյուր հայի սեփականություն։ Մեր ընկերը ասաց, որ շատերը չեն գիտակցում, ամեն ինչ պետք է անենք, որ գիտակցեն։ Մեր համակարգացիներին, համագյուղացիներին, հարազատներին, քույրերին, եղբայրներին պետք է բացատրենք իրավիճակի լրջությունը։ Եվ հունիսի 20-ին միասնական ուժերով պետք է հեռացնենք այս չարիքի կառավարությունը եւ կառուցենք ուժեղ Հայաստան։ Մենք երեք ներկայացրեցինք Հայաստանի զարգացման մեր 5 տարիների ծրագիրը, մեր տեսլականը, մեր թիմը։ Ծրագրում չկա ամբոխավարություն, չկա պոպուլիզմ, կան հստակ թվեր, ցուցանիշներ։ Մենք ծանոթ ենք մեր երկրի խնդիրներին, դրանց լուծման ճանապարհներին եւ ունենք այդ թիմը մեր երկիրը բնականոն զարգացման հուն տեղափոխելու համար։ Ձեզանից յուրաքանչյուրը կարող է հպարտանալ իր մեծ թմով, իր ընկերներով, եւ մենք իբրև Հայաստանի Հանրապետության արժանապատիվ քաղաքացիներ պետք է ստանանք այդ պատասխանատվությունը, միասին քշենք այս իշխանությունը եւ ձևավորենք նոր ворակի իշխանություն։ Մենք այս ընտրություններին չենք մասնակցում խորթարանում 5-7-10% քվե ունենալու կամ ներկայություն լինելու համար։ Մենք այս ընտրություններին մասնակցում ենք այս իշխանությունը հերաշնելու, ամբողջական իշխանություն ձևավորելու եւ մեր երկրի արչեվ կանգնած մարտահրավերները միասին լուծելու համար։ Մենք այդ ամեն ինչը անելու ենք ձեր միջոցով եւ միասին դեպի ուժեղ Հայաստան։